Հայաստանի Հանրապետության կառավարությունը աշխարհի 5 պետությունների մեջ է մտնում, որոնք ամբողջությամբ դարձրել են պետական բյուջեի ծախսերը թափանցիկ, էլեկտրոնային, օնլայն ռեժիմով, աշխարհի ցանկացած ծայրից դուք կարող եք հետևել, թե օրինակ այսօր պետական բյուջեն ինչ ծախսեր է կատարել։ Տիգրան Սարգսյանի կարծիքով այն ժամանակվանից, ինչ գործադրվել է բյուջեի թափանցիկության համակարգը, ընդամենը 1 դեպք է եղել, որ զանգվածային լրատվության միջոցներն անդրադարձել են պետական գնումներին եւ կասկած հայտնել։ Արդյոք այս գործարքն արդարացված է։ Գործադիրի ղեկավարը այդ դիտարկումներն անելուց առաջ հավանաբար մոռացել էր նշել նաեւ այն, որ այս խնդիրն այնքան անվերահսկելի էր դարձել, որ անգամ հարաբերական նախագահի միջամտությունը պահանջվեց։ Տիգրան Սարգսյանի խոսքով հանրությունը հեշտ են կալում սենսացիոն նորությունները եւ այդպիսի լուրերն էլ հիմնականում իրենց մեջ կրում են բացասական դրամադրություններ, որովհետև այս աշխատանքը ենթադրում է պրոֆեսիոնալիզմ, ենթադրում է, որ այն զանգվածային լրատվական միջոցները, որոնք իրենց առջև նպատակ են դրել զբաղվել հետաքննությամբ, բացահայտել իշխանությունների չարաշահումները, պետք է ունենան նաև գիտելիքներ և հնարավորություն այդ տեղեկատվությունը վերլուծել, որպեսզի ապա տեղեկատվություն չտարածվի։ Վարչապետի այս կարծիքը մասամբ չի կիսում Շուշան Դոյդոյանը։ Տեղեկատվության պակաս այսօր մենք չունենք, թափանցիկությունը ապահովված է, սակայն երբ լինում են հստակ դեպքեր, մեր կառավարությունը պարզապես անարձագանք է թողնում։ Բոլոր այն դեպքերում, երբ լրագրողներն օգտագործում են այս տեղեկատվությունը, այդ պայմանագրերը, մեկ անձից կատարված գնումները, այդ գնումների բովանդակությունը, գումարային չափը, ընտրությունը, մրցույթների կատարումը, երբ որ իրականում լրագրողը գնում է, ուսումնասիրում է, բացահայտում է անում, մեր կարծիքով բավարար եւ պատշաճ ռեակցիա, արձագանք եւ նույնիսկ պատասխանատվության ենթարկել այն բոլոր դեպքերում, երբ որ կան իրավախախտումներ, համարժեք արձագանք չենք ունենում կառավարության կողմից։ Բայց կառավարման գործընկերություն միջազգային կառույցը, որի անդամ է նաեւ Հայաստանը, ստեղծվել է 2011 թվականին։ Մեր կառավարությունը իր գործունեությունը թափանցիկ դարձնելու, կոռուպցիայի դեմ պայքարում քաղաքացիների ներգրավվածություն ապահովելու համար քայլեր անում է, բայց լիակատար թափանցիկություն ապահովելու համար դեռ անելիքներ կան։ Ամեն տարի էլի կան կառույցների ցանկ, ովքեր արժանանում են ժանգոտ կողպեք մրցանակի, որտեղ իրենք փակ ու գաղտնի են աշխատում, փնթի են աշխատում, ժամանակին չեն տրամադրում տեղեկատվություն, նույնիսկ անտեսում են տեղեկատվության տրամադրումը կամ փորձում են մերժել տեղեկատվության տրամադրումը ամենատարբեր հիմքերով։ Այն, որ այս հարցում ենք անելիք ունենք, չի հերքում նաև ԱՄՆ դեսպան Ջոն Հեֆերնը։ Իրենք հավատացած են բացահասարակությունը եւ տնտեսությունը հնարավորություն կտան երկրներին ծաղկում ապրել, լինել առավել բարեկեցիկ, անվտանգ եւ խաղաղ։ Սրա վրա է հիմնվում մեր աջակցությունը բաց կառավարման գործընկերության ուղղությամբ։ Իր գործողությունների ծրագրով Հայաստանը կարևոր հանձնարարություն է ստացել։ Ես գիտեմ, որ կառավարության կողմից այդ գործողությունների ծրագիրը հաստատվել է, որը քննարկվել եւ շրջանառության մեջ է դրվել։ Այս գործողությունների ծրագրով առաջընթացը կարևոր է Հայաստանի համար, ինչը կոգնի, որ Հայաստանի Հանրապետությունը բարելավի իր ցուցանիշները, որոնք դիտարկվում են հազարամյակի մարտահրավերներ կորպորացիայի կողմից։ Նախորդ անգամ կոռուպցիայի ցուցանիշների պատճառով Հայաստանը չհաղթահարեց ՇՄ-ը։ Տիգրան Սարգսյանը չնշեց այդ հաղթարելի շեմին հասնելու կառավարության տարբերակը։ Փոխարենը մեր երկրում ստեղծված հուսախապության, ապագայի նկատմամբ անվստահության եւ մշտական դժգոհության պատճառները վերագրեց մամուլին։ Ըստ նրա, մամուլը հերոստատեսությունը հեղեղված են բացասական տեղեկատվությամբ, ինչն անհիմն է, եւ դա կանխելու համար պետք է պատասխանատվության ենթարկել բոլորին անխտիր։ Վարչապետը չմասնավորեցրեց, արդյոք պատասխանատվության պետք է ենթարկել, եթե այդ բացասական տեղեկատվությունը համապատասխանում է իրականությանը։ Հակոբյան, Վռամխան Ամիրյան, Երկիրն այսօր։